Այս տարվա հունվար-սեպտեմբեր ամիսներին Հայաստանի եւ այլ երկրների միջև արտաքին առևտրաշրջանառության ծավալը կազմել է 9.306.000 դոլար։ Նախորդ տարվա համանման ցուցանիշի համեմատ արձանագրվել է աճ 62.5%։ Վիճակագրական կոմիտեի տվյալից երևում է, որ հաշվետու ժամանակահատվածում գործընկեր երկրների հետ առևտրային հարաբերություններում ներմուծումը գերազանցել է արտահանումը 2.287.000 դոլարով։ Այսպես, այս տարի հունվար-սեպտեմբերին Հայաստանն արտահանել է 3.509.000 դոլարի արտադրանք եւ այլ երկրների ներմուծել 5.797.000 դոլարի արտադրանք։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ արտահանման աճը կազմել է 63.8%, իսկ ներմուծման ոլորտում արձանագրված աճը 61.6%։ Տարեսկզբից մինչև հոկտեմբերի 20-ը ներառյալ Հայաստանում առևտրաշրջանառությունը կազմել է 7.677.000.000 դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այն աճել է 24.8%-ով։ Տպագրվել են 477.217.000 ՀԴՄ և հաշվարկային փաստաթուղթ 7.5%-ով կամ 33.382.000-ով շատ նախորդ տարվա նույն ժամանակահատվածից։ Երևանյան խոշոր առևտրի կենտրոններում նկատել են այս ակտիվությունը։ Մասնագետների գնահատմամբ մեծացած առևտուրը վերջին ամիսներին ավելի ակտիվ է, քան մանրածախը։ Ինչ վերաբերում է ՀԴՄ-ներով և փաստաթղթերով արտացոլված տվյալներին, ընթացի կամ ցվա առևտրի տվյալները ամբողջությամբ կամ փոփվեն նոյեմբերին, սակայն առկա տվյալով այն աճել է ամեն ամիս, իսկ ամենաակտիվ առևտուրն արձանագրվել է սեպտեմբերին։ Հայաստանը պետական բյուջեից Արցախին կտրամադրի 20 միլիարդ դրամով միջպետական վարկ։ Կառավարությունը ընդունել է որոշումը, միջպետական վարկը Արցախի Հանրապետության կառավարությանը տրամադրվում է տարեկան 0.01% դրույքով, մինչև 2026 թվականի հունվարի 1-ը մարման ժամկետով։ Վարկի հիմնական գումարի և դրա նկատմամբ հաշվեգրվող տոկոսագումարների վճարումը վարկի մարման ժամկետում իրականացնելու պայմանով։ Վարկը տեղահանված բնակիչների համար Լեռնային Ղարաբաղի տարածքում բնակելի տների կառուցման և կահավորման թե բանկերի հանդեպ ունեցած պարտավորությունների ֆինանսավորման համար է։ Կենսաթոշակի և նպաստի 10% հետ վճարի ծրագրի ընթացքում սեպտեմբերին մոտ 41.740 կենսաթոշակառուի և նպաստառուի կատարած անկանխիկ գործարքների դիմաց պետ բյուջեից փոխանցվել է ընդհանուր առմամբ մոտ 118.8 միլիոն դրամ հետ վճար։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերին անկանխիկ գործարք են կատարել մոտ 46.000 կենսաթոշակառու և նպաստառու։ Հետ վճարը գործում է նաև կոմունալ վճարման դեպքում։ Մեխանիզմը վերաբերում է ոչ միայն քարտը թողարկած բանկոմատներին, այլև բանկի էլեկտրոնային հավելվածի միջոցով կատարված կոմունալ վճարման։ Նոյեմբերյան տոներին ավիատոմսերի ամրագրման կառուցվածքում արտասահմանյան ուղությունների շարքում ռուսաստանցիների համար ամենապահանջվածը Երևանն է։ Մեր մայրաքաղաքին բաժին է հասել արտերկրի ավիատոմսերի բոլոր ամրագրումների 15.2%-ը։ Այս ևկայում 1-2-3 ճանապարհորդությունների պլանավորման ծառայության ուսումնասիրության արդյունքը տվյալ ցուցանիշով երկրորդ տեղում Ստամբուլն է, երրորդում Խուջանդը, չորրորդում Աստանան, հինգերորդում Բաքուն։ Փորձագետների տվյալով արտասահմանյան ուղությունների մասնաբաժինը տարվա ընթացքում աճել է 2.2 անգամ և կազմել 25%։ Ռուսաստանի տարածքով հիմա թռիչքներ են նախատեսվում 75%-ի դեպքում։ Հիշեցնեմ, որ նոյեմբերի 4-ին Ռուսաստանում նշվում է ազգային միասնության օրը։ Այս տարի այդ օրն ուրբաթ է։ Պետությունը կփոխածուցի աշնանացան ծորենի մշակության ծախսի 50%-ը, կառավարությունն ընդունել է որոշումը։ Ծրագրով նախատեսվում է բոլոր մարզերում բացառության բարմավիրի և Արարատի մարզերի, ինչև 100 հեկտար մակերեսով ծորենի ցանկատարածություններ մշակող գյուղացիական տնտեսություններին մասնակի փոխածուցել աշնանացան ծորենի մշակության ծախսերը։ Մասնավորապես հավաստագրված սերմով ցանկի դեպքում կփոխածուցվի սերմի բարարտանյութի և դիզելային բարենիքի ձեռքբերման գնահատված ծախսերը, իսկ չհավաստագրված սերմի դեպքում միայն բարարտանյութի և դիզելային բարենիքի։ 2022 թվականին ծրագրով նախատեսվում է տրամադրել փոխհատուցում 27.500 հեկտար հողատարածքում աշնանացան ծորենի ցանք կատարելու համար, մասնավորապես 10.000 հեկտար հավաստագրված սերմով ցանքի դիմաց 1.2 միլիարդ դրամ, իսկ չհավաստագրված սերմով 17.500 հեկտար ցանքի դիմաց 1.225 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ փոխհատուցման գումարը 2022 թվականին կկազմի 2.425 միլիարդ, ծրագրի բյուջեն ընդհանուր առմամբ կկազմի 2.497.750.000 դրամ։ Սեպտեմբերին Չինաստանը հեղուկազի և ածխի ներկրումը Ռուսաստանից հասցրել է ռեկորդային ծավալի, գրում է Bloomberg-ը։ Նախորդ տարվա մոտ 900.000-ի և օգոստոսի 1.9 միլիոն տոնայի համեմատ սեպտեմբերին Ռուսաստանից մետալուրգիական ածխի ներմուծումը հասել է մինչև 2.5 միլիոն տոնայի, 1/3-ով էլ աճել է հեղուկազի մատակարարումը, հասնելով 819.000 տոնայի։ Դրան զուգահեռ Ռուսաստանից նավթի ներմուծումը սեպտեմբերին կազմել է 7.5 միլիոն տոնա, օգոստոսի 8.3 միլիոն և մեկ տարի առաջվա 6.1 միլիոն տոնայի համար։ Եվ չնայած ռուսական էներգակիրների ներառյալ նավթամթերքի գնման ընդհանուր ծավալն անցյալ ամիս դանդաղել է, մինչև 7.5 միլիարդ դոլար, օգոստոսի 8.4 միլիարդ դոլարի ռեկորդային ցուցանիշի համեմատ։ Այնուամենայնիվ այս ցուցանիշը զգալիորեն գերազանցում է անցյալ տարվա 4.7 միլիարդ դոլարը։